Անարգել եղավ ուղին իմ երկի, ամաչելու չապ հեշտ ու հաշտ եղավ, թե կաթիլ հասավ ինձ դարը խոսքի, գովքը ինձ վրա անձրևով տեղա։ Սիլվա Կապուտիկյանը երկու հարազատ մայր ուներ, իր հարազատ Լիան և հարազատ ժողովուրդը։ Նա ամեն անգամ մի շուղ էր տանում հայրենիքից և շուղ էր բերում Սփյուռքից, ուսում համայն հայության մեծ բույնը։ Բանաստեղծուհի արձակագիր հրապարակախոս Սիլվա Կապուտիկյանի ծննդյան օրը ներկաները հարգանքի տուրք մատուցեցին բանաստեղծուհու հիշատակին, ընթերցեցին նաև Սիլվա Կապուտիկյանի ստեղծագործություններից, անդրադարձան նրա բանաստեղծական աշխարհի յուրահատկություններին։ Այս գարնան հետ, այս ծաղկունքի, այս թրջնակի, այս արվակի, պետն այս երգի ու զարթոնքի, բացվեց լեզուն իմ մանկիկի, ու ցոցոմեց բարմյանքին, հայկյան լեզվից մեր սրբազան, ասես մասուն հաղորդության, դիպավ մանկան է շրթունքի, լսիր որդիս, պատգամ որպես, սիրող քոմոր խոսքը սրտանց, այսօրվանից հանցնում եմ քեզ, հայոց լեզուն հասարակը, կտրել են հանց աստղը շառաչել է խրողահույս, սլացքի հետ հայկյան նետին։ Եվ Մեսրոպի սուրբանճարով դարձել է գիր ու մագահատ։ Դարձել է հույս, դարձել դրոշ, պահել երթը մեր անավարտ։ Նրանով է նրբնջացել այդ բանդով տղեր մի սրտի։ Նրանով է որոտացել կռվի երկն իմ ժողովրդի։ Նրանով է մայրը շահել ինձ օրորոց դրել մի օր։ Հիմա եկել քեզ է հասել դրա կարկաչը դարավոր։ Բաց շուրթերը, խոսի, անգին, ժիր տարելայնիր իմ սիրասուն, թող մանկանա քո ժուրթերին, մեր ալեհեր հայոց լեզուն, պահիր նրան բարձր ու վճիտ, Արարատի սուրբյունի պես, պահիր նրան սրտիտ մոտիկ, քո պապերի աջյունի պես, խոսոխի զարկիցը սև, կպաշպանիր կրծքով նրա, ինչպես մորդ կպաշպանես, թե սուրբ քաշեն մորդ վրա, ու դես որդիս, ու է դինես, Կտակի համաձայն, մինչև օրս տան ընդհունարանում, աշխատասենյակում և ճաշասենյակում ոչինչ չի փոխվել։ Կապուտիկյանն իր ձեռքով է կահավորել, տեղադրել ցուցանմուշներն ու տվել յուրաքանչյուր իրի բացատրությունը։ Սա բանաստեղծուհու ննջարան աշխատասենյակն է, որտեղ հյուրընկալել է ամենամտերիմ մարդկանց։ Տան պատշգամբը տարիներ առաջ ցուցասրահի է վերածվել, այստեղ ներկայացված է Կապուտիկյանի արխիվի մեծ մասը։ Ցուցասրահի առաջին հատվածում Վանից բերված մասունքներն են՝ կավե պուտուկը, տատի գործած կարպետն ու գունեղ գուլպաները։ Այս կարի մեքենայով է երիտասարդ տարիքում իր հագուստները կարել։ Սա էլ Ամիրյան 20 հասցեի այն տան մայրակերտն է, որտեղ 30 տարուց ավելի ապրել է բանաստեղծուհին։ Ցուցադրված են նաև անբանի մարդկանցից ստացած նվերները։ Թանկ նմուշներից է հատկապես Սիամանթոյի գրիչը, որը 1963 թվականին Փարիզում Կապուտիկյանին է նվիրել բանաստեղծի քույրը։ Սրանք էլ Վազգեն առաջին Բեհափառից, Ավետիք Իսահակյանից, Պարուր Սևակից ստացած հուշանվերներն են։ Սրահին առանձնահատուկ շուք է տալիս բանաստեղծուհու Գիպսե Կիսանդրին, որ կերտել է որդին Արա Շիրազը։